Մի կտոր երջանկություն, այսպես կանվանեի իմ այսօրվա աշխատանքը, պատրաստում եմ շատ համեղ, իմ ամենասիրած քաղցր շարոցը, գեղեցիկ ու սպիտակ ընկուզները շարում եմ, թողնում եմ 2 օր չորանա, այժմ սկսում եմ իմ աշխատանքը, ալյուրը և շաքարավազը խառնում եմ, ավելացնում եմ դարչին, մեխակ, լիմոնի աղ, վանիլին և լավ խառնում եմ, լավ խառնում ենք, որպեսզի 4 զանգվածը լրիվ խառնվի իրար, որ կոշտուկներ չառաջանան, լավ խառնելուց հետո ավելացնում եմ ինձ մոտ եղած մուրաբայի սոկը, ավելացնում եմ նաև ջուրը, քանի որ լավ խառնել ենք մեր 4 զանգվածը, կոշտուկներ չեն առաջանում, ավելացնում եմ թթան դոշաբը, արդեն խոհանոցը լցվել է անուշ հոտով, դոշաբը շփոթին տալիս է և գեղեցիկ գույն և անուշ հոտ, լավ խառնելուց հետո համոզված եմ, որ ոչ մի կոշտուկ չկա, դնում եմ կրակին, պարտադիր պայման է ցրիչ դնելը կրակի վրա, կրակը ցածր ենք անում և սկսում ենք անընդհատ խառնել, փորձում ենք քաղցրությունը և գույնը, նայեք ինչքան գեղեցիկ գույն է ստացվել, բայց ես մի քիչ էլ եմ դոշաբ ավելացնում, որ գույնը մի թեթև մքանա, շատ մուկ չանեք, եփելուց հետո, չորանալուց հետո ինքը մքանալու է, եփում է շատ երկար, շատ աշխատանք է պահանջում, նայեք ինչ գեղեցիկ է ստացվել, ոչ մի կոշտուկ չկա մեջը, շատ համեղ է լինում, կարծես արդեն մեր շփոթը պատրաստ է, բայց վերջում ավելացնում եմ շաքարավազ շատ քիչ, նորից խառնում եմ, շաքարավազը շփոթի շարաներին գեղեցիկ փայլ է տալիս, եթե լցնելուց հետո մենք չեփենք, այն ձեռքերին կկպչի, արդեն պատրաստ է շփոթը, նայեք այսպես պետք է լինի գույնը, կարամելային գեղեցիկ գույն է, նա հետո էլի որոշ չափով մքանալու է, շփոթը վերցնում ենք կրակից, մի կողմ ենք դնում, արդեն սկսում ենք թաթախելը, նայեք ինչ գեղեցիկ է ստացվել, նայեք ինչքան համասեռ զանգված է, սկսում ենք հերթականությամբ թաթախել, ովքեր ուզում են թաթախում են շարաները նաև 2-րդ անգամ, ովքեր ավելի շատ են սիրում շփոթը, խոհանոցը լցվել է անասելի հրաշալի բույրով, վերջնական արդյունքը նայեք, վայելում ենք թեյի հետ, սուրճի հետ, մի կտոր երջանկություն, պահպանիր, որ չկորցնես բաղադրատոմսը, բաժանորդագրվեք, որ բաց չթողնեք հաջորդ հետաքրքիր իմ պատրաստած ռիլերը։